Եթերում ABC Newsroom-ն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո հարգելի հետևորդներ։ Օրվա լրահոսը նախ համառոտ։ Այցելություններ, ուղերձներ եւ քաղաքական արձագանքներ, ինչ է կատարվում Ծիծեռնակաբերդում։ Ոչ թե վրեժ, այլ իրավունք, ինչ է պահանջում Հայաստանը 111 տարի անց եւ որն է լավագույն վրեժը։ Պատմության վերանայման փորձ, թե քաղաքական հաշվարկ, ինչու է փոխվել պաշտոնական Երևանի խոսույթը եւ ինչու է քննարկման առարկա դարձել անժխտելի փաստը։ Հիշողություն, թե քաղաքականություն, Իսրայելի փորձը եւ Հայաստանի մարտահրավերը, ինչպես է Հայաստանի իշխանությունը ձևափոխում պահանջատիրությունը։ Թռիպ առանց Հայաստանի, նոր միջանցք, թե նոր պայմանավորվածություն, ինչպես են Միացյալ Նահանգներն ու Ադրբեջանը բաժանում տարածաշրջանի քարտեզը։ 111 տարի անց էլ հայոց ցեղասպանությունը շարունակում է մնալ ոչ միայն պատմության ողբերգական էջ, այլ չլուծված քաղաքական խնդիր, որի շուրջ ձևավորված լռությունն ու ժխտումը վաղուց դարձել են քաղաքականություն։ Այսօր ապրիլի 24-ին աշխարհասփյուր հայերը ոգեկոչում են հայոց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակների հիշատակը։ Վաղ առավոտից բազմաթիվ քաղաքացիներ այցելում են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր իրենց հարգանքի տուրք մատուցելու ցեղասպանության զոհերի հիշատակին։ Առավոտյան դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի տարածք տանող բոլոր ճանապարհները փակ էին մինչև պաշտոնական արարողությունների ավարտը։ Քաղաքացիների շարժը դեպի հուշահամալիր արգելված էր, լրագրողների մուտքը եւս չէր թույլատրվում։ Պաշտոնական արարողություններից անմիջապես հետո ճանապարհները բացվեցին։ Վեհափար Հայրապետը, ինչպես նախորդ տարիներին, այս անգամ եւս Ծիծեռնակաբերդ այցելեց պաշտոնյաներից առանձին։ Ամենայն հայոց կաթողիկոսն այսօր դարձյալ անդրադարձել է 2023-ին Լեռնային Ղարաբաղից հայերի տեղահանությանը։ Իդեպ հանրային հեռուստաընկերությունը չհեռարձակեց նրա այցը։ Ինչ կատարվեց, ովքեր այցելեցին, ինչ կարևոր ուղերձներ հնչեցին, Սեդա Կյուրեղյանն է հավաքագրել։ Հայոց ցեղասպանության հիշատակի 111-րդ տարելիցին Ծիծեռնակաբերդը մարդաշատ էր, բայց օրը սկսվեց քաղաքացիների հոսքը դադարեցնելով, հուշահամալիր էր ժամանել Նիկոլ Փաշինյանը։ Նրա հետ էին նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, քաղաքապետ Տիգրան Ավինյանն ու բարձրաստիճան այլ պաշտոնյաներ։ Վարչապետի տիկինն առանձին այցելեց, շրջապատված պետական պահպանության ծառայության աշխատակիցներով։ Պաշտոնյաների այցին հետևեց Վեհափար Հայրապետի ժամանումը հուշահամալիր։ Կաթողիկոսը հոգեհանգստի կարգ մատուցեց նվիրված ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի 111-րդ տարելիցին։ Ամենայն հայոց կաթողիկոսի աղոթքը օրվա խորհրդից զատ ուղղված էր Հայաստանում տիրող ներկա իրավիճակին։ Աղոթք առ Աստված բարձրացրեցինք, դրիկ վրեջ այսօր, որ Տերը իր շնորհը, սերը եւ խաղաղությունը հղի մեր ժողովրդի կյանքին, որպեսզի ազգս հայոց սիրով միաբան, համերաշխ եւ հոգով աննկուն դիմագրավի իր կյանքի բոլոր փորձությունները։ Հանրային հեռուստաընկերությունը չհեռարձակեց Վեհափար Հայրապետի այցը Ծիծեռնակաբերդ։ Այսօր Ծիծեռնակաբերդի բարձունքում էին նաև խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերը։ Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը շեշտեց, ցեղասպանության ճանաչումը խաղաղության գործընթացին չի խանգարում, ընդհակառակը, այն տարածաշրջանային համերաշխության կարևոր գործոն է։ Եթե մեկը ստիպում է քեզ 1.5 միլիոն քո ազգի մեծ նշանակալի մասի ճակատագիրը մոռանալ, սպանդ իրականացնելուց հետո եւ դու ընդունում ես, որ կարելի է քո հետ այդպես վարվել։
Ներկա իշխանության նման վարքագիծը հարված է հայի ինքնությանը, ընդգծեց ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մանեթ Հանդիլյանը։ Մարդը կենթանուց հիշողությամբ է տարբերվում, եւ եթե մոռանաս այն, ինչ եղել է նախնիներիդ հետ ընդամենը 100 տարի առաջ, ուրացում է։ Այն ինչ անում է այսօրվա իշխանությունը, ուղղակի նկարագիր չունի։ Նմանատիպ բան թշնամին անգամ չի կարողացել մեզ հետ վարվել։ Եվ այսօրվա իշխանության քաղաքականությունը զուտ հարված է մեր ինքնությանը, հայ լինելու մեր արժեքին։ Ներկա իշխանությանը բոլշևիկների հետ համեմատեց Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանը։ Զբաղված են հենց դրանով, կրկնելով մոտավորապես բոլշևիկների 20-ականների, 30-ական թվականների քաղաքականությունը, որտեղ ուղղակի փորձում էին հայ ժողովրդին զրկել այդ հիշողությունից։ Թուրքիայի դրոշի այրումից րոպեներ անց Նիկոլ Փաշինյանը դատապարտեց գործողությունը։ Այդ համատեքստում Զուրաբյանը հիշեց, թե ինչպես է 90-ականներին Բոսֆորի նեղուցում տեսել թուրքերին Հայաստանի դրոշն այրելիս։ Ես կգերադասեի մի իրավիճակ, որ մենք լինենք դերուցանտերը եւ վառեն մեր դրոշը։ Հայոց ցեղասպանությունն այսօր դատապարտեցին նաև երկրների ղեկավարներ։ Առաջին ուղերձը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հղեց։ Անպաշտպան մարդկանց կոտորածի հետևանքները ցույց են տալիս կրոնական ատելության, ազգայնականության հրահրման հետևանքները։ Բարօրություն եւ բարգավաճում են մաղթում բարեկամ հայ ժողովրդին։ Գլուխ ենք խոնարհում հայոց ցեղասպանության 100 հազարավոր զոհերի հիշատակի առաջ։ Ուղերձ նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Լիբանանի ղեկավար Ժոզեֆ Աունը։ Էրդողանը եւս իր ապրիլ 24-յան ուղերձը հղեց, նշելով կիսում է հայ համայնքի անցյալում ապրած ցավերը։ Սեդա Գյուրեղյան, Նոնա Գևորքյան, ABC Media։ Հայոց ցեղասպանությունը 20-րդ դարի ամենաողբերգական վայրագություններից մեկն է, որի կազմակերպիչն ու պատասխանատուն Թուրքիան է, հայտարարել է Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամը։ Ուղեղային կենտրոնն ընդգծում է, որ զանգվածային սպանություններն ու հարկադիր տեղահանությունները պահանջում են դատապարտում եւ փոխհատուցում։ Ցեղասպանության եւ եղելության ժխտման արդեն 111 տարի ձգվող ստվերն արտացոլվում է նաեւ վերջին տարիների իրադարձություններում, ինչպիսին է Արցախի կորուստն ու հայաթափումը։ Անցյալի եւ ներկայի միջև զուգահեռները պահանջում են ոչ միայն պատմական հանցագործությունների անհապաղ եւ անվերապահ ճանաչում, այլև դրանց ժամանակակից հետևանքների հաղթահարման գործնական քայլեր։ Պահանջատիրությունը լոկ նշանաբան չէ, ոչ էլ հարգանքի դրսևորման քայլ սեփական պատմության ու նախնիների հանդեպ, այլ ժամանակակից աշխարհում ազգի պատմության ողբերգական իրադարձությունների կրկնությունը թույլ չտալու նախապայման, պետությունների միջև քաղաքակիրթ երկխոսության, հնարավոր հաշտեցման եւ զարգացման նախապայման։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման աշխարհագրությունը պետք է ընդլայնվի, բայց հաջողության գրավականը ուժեղ, անվտանգ, տնտեսապես եւ տեխնոլոգիապես հզոր, սոցիալապես արդար, առողջ ու առաջադեմ երիտասարդությամբ Հայաստան պետության կայացումն է։ Իսկ պաշտոնական ուղերձներում շեշտադրումները տարեցտարի փոփոխվում են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս տարվա իր ուղերձում կրկին փորձել է վերաձևակերպել ցեղասպանության ընկալումը, այն դիտարկելով ոչ միայն որպես պատմական ողբերգություն, այլ նաև քաղաքական հետևությունների աղբյուր։ Մեծ եղերնը մեզ հետ տեղի ունեցած մեծագույն ողբերգությունն է, որը մեր ժողովուրդը վերապրում է արդեն 111 տարի։ Մեծ եղերնը հայ ժողովրդին միջազգային խարդավանքների մեջ ներքաշելու գործելակերպի հետևանք էր։ Մենք ունենք պետություն եւ խաղաղություն։ Պետությունը եւ խաղաղությունն են այն երաշխիքը, որ հայոց ցեղասպանություն կրկին տեղի չունենա։ Այս պատմական նպատակը իրագործելու համար մեզ անհրաժեշտ է դադարեցնել հայրենիքի փնտրտուքը մեր պետության, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված 29743 քառակուսի կիլոմետր տարածքից դուրս։ Այս տարածքը փոքր չէ հայ ժողովրդի բարգավաճման, զարգացման ու բարեկեցության համար։ Փաշինյանը նաև ընդգծել է, որ մեծ եղերնը չպետք է դառնա միջազգային հակադրությունների գործիք, սակայն այստեղ ուշագրավ է մեկ այլ շեշտադրում։ Ցեղասպանությունը ներկայացվում է նաև որպես միջազգային խարդավանքների հետևանք, մի թեզ, որը վերջին տարիներին ավելի հաճախ է հայտնվում պաշտոնական խոսքում։ Սակայն խնդիրը բառերի ընտրությունը չէ միայն, երբ փոխվում են շեշտադրումները, փոխվում են նաև հետևանքները։ Վերջին շրջանում հնչող ձևակերպումներն ու շեշտադրումները լուրջ հարցեր են առաջացնում։ Փոխվում է արդյոք պետական մոտեցումը այս հարցում։
Փորձագետների մի մասը սա դիտարկում է որպես հռետորաբանության փոփոխություն, մյուսները որպես վտանգավոր միտում, որը կարող է ազդել ոչ միայն պատմական հիշողության, այլև Հայաստանի դիրքավորման վրա միջազգային հարթակներում։ Պատմության վերանայման փորձ է, թե քաղաքական հաշվարկ, ինչու է փոխվել պաշտոնական Երևանի խոսույթը, Անյա Բաղյանն է ներկայացնում։ Հայոց ցեղասպանության ճանաչումը չենք դիտում սոսկ, չենք դիտում հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում։ Մենք դա տեսնում ենք ցեղասպանությունների գլոբալ կանխարգելման եւ գլոբալ անվտանգության ապահովման համատեքստում, որովհետեւ ակնհայտ է, որ ցեղասպանությունների ճանաչումը եւ դատապարտումը նոր ցեղասպանությունների կանխարգելման ամենաարդյունավետ գործիքն է եւ այս ճանապարհին իհարկե մենք պետք է լինենք մաքսիմալ պրոակտիվ։ Երբ Նիկոլ Փաշինյանը դեռ նոր էր ստանձնել վարչապետի պաշտոնը, ազգային ժողովի ամբիոնից նա խոսում էր հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համամարտկային նշանակության մասին, այն դիտարկելով որպես անքննելի պատմական իրողություն։ Սակայն տարիների ընթացքում այդ մոտեցումը փոխվեց, երբ նա արդեն իր իսկ խոսքով փորձառու վարչապետ էր, նույն թեման սկսեց ներկայացվել ոչ թե որպես հաստատված փաստ, այլ դեռ քննարկման ենթակա թեմա։ Մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք, պետք է հասկանանք, ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Թե ինչպես է եղել ցեղասպանությունը, պատմել են ցեղասպանությունից փրկված հայերը, գրել ու փոխանցել են պատմիչները, հայ եւ միջազգային։ Վստահելի աղբյուր են նաեւ արտգործնախարարության հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի կայքեջերը, բայց հարցը ամենևին էլ պատմություն կամ վստահելի աղբյուրներ չունենալը չէ։ Սա հստակ քաղաքականություն է ցեղասպանությանը վերաբերող փաստերը կասկածի տակ դնելու, քննարկման առարկա դարձնելու համար, ընդգծում է պատմաբան Խաչատուր Ստեփանյանը։ Թուրքական կողմները նման առաջաններ անում, եկեք պարզենք, պատմաբաններով հավաքվենք, պատճառները վերհանենք, բայց մոռանում ենք, որ հենց թուրքական դատարանը 1919 թվականին նույն մեղադրանքներով ցեղասպանություն իրականացած գործիչներին դատապարտել էր մահվան։ Ճիշտ է, մահվան դատավճիռը չիրականացվեց, որովհետև այդ իրագործողները Թուրքիայում չէին, նաև թուրքական իշխանությունները այդ պահին հակված չէին ամբողջ ջանքեր գործադրելու։ Զավեշտալի մի հայտարարություն էր արել ԿՊԱ-ական падգամավոր Անդրանիկ Քոչարյանը, որի նախնիները իր խոսքով եւ հայրական եւ մայրական կողմից արևմտյան Հայաստանից էին ու ցեղասպանության ականատես։ Նա հստակեցում էր ուզում։ Ես ուզում եմ, որպեսզի այդ ազգանունները արձանագրվեն։ Օրինակ կարող է 1.5 միլիոնի կարող ավելի շատ է կամ քիչ է։ Մինչև հիմա մեր երկիրը ինչի այդ խնդիրը չի հասցեականացրել։ Մենուա Սողոմոնյանի գնահատմամբ գործող իշխանության որոշ հայտարարություններ եւ արտաքին քաղաքական վարքագիծը որոշ հարցերում համընկնում են Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից ձևավորվող նարատիվների հետ, հատկապես ցեղասպանության թեմայի շուրջ։ Նրա խոսքով սա վտանգում է պատմական ընկալումների հավասարակշռությունը, որտեղ Թուրքիան ներկայացվում է որպես ժխտող կողմ, իսկ Հայաստանը որպես ցեղասպանված ժողովուրդ։ Արտաքին գործերի նախարարության ամենամյա ուղերձում, որը արվում էր ցեղասպանության միջազգային օրվա կապակցությամբ դեկտեմբերի 9-ին ցեղասպանության կանխարգելման կոնվենցիայի շրջանակներում այնպիսի տեքստ էր, որտեղ որ հայոց ցեղասպանության մասին, հայոց ցեղասպանությունը ճանաչելու եւ դատապարտելու մասին, դրա անհրաժեշտության մասին ոչ մի նշում չկար արված։ Եվ արդեն իսկ պարզ էր դարձել, որ հայոց ցեղասպանությունը, ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը, այնպես ինչպես Արցախի ինքնորոշման օրակարգը, այս իշխանությունները մի կողմ էին գցել։ Իսկ Ստեփանյանի համոզմամբ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը միայն ազգային օրակարգ չէ, այլ համաշխարհային անվտանգության եւ կանխարգելման հարց։ Արևմտյան Հայաստանի գյուղերում ոչ բոլոր ծխամաջաններ են պահպանվել, իսկ եթե ծխամաջաններ չեն պահպանվել, այդ բնակչության գյուղի բնակչության բոլորի անունները բնականաբար չէին հիշի, բայց դա չի նշանակում, որ տվյալ գյուղում 1000 հոգի չի զոհվել։ Միևնույն ժամանակ փորձագետները կապ են տեսնում տարածաշրջանային վերջին զարգացումների եւ պատմական հիշողության քաղաքականության միջև, նշելով, որ Արցախում տեղի ունեցած էթնիկ զտումները եւս կարող են դիտարկվել որպես վտանգավոր նախադեպերի հետևանք։ Ինչու ենք մենք հետամուտ լինում որպես պետություն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, որպեսզի դրա կրկնությունը թույլ չտանք։ Ինչու ենք մենք հետամուտ լինում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, որպեսզի այլ ժողովուրդների հետ էլ տեղի չունենա ցեղասպանություն, այնպիսի ցեղասպանություն, ինչպիսին այսօր տեղի ունենում է Գազայում, մասնավորապես։ Պատմական համատեքստում հաճախ հիշեցվում է նաև այն փաստը, որ հայոց ցեղասպանության անպատժելիությունը ժամանակին դարձել է վտանգավոր նախադեպ նույնիսկ համաշխարհային քաղաքականության համար։ Այդ համատեքստում հաճախ մեջբերվում է Հիտլերին վերագրվող հայտնի արտահայտությունը, ով է հիշում հայերի ոչնչացման մասին։
Ցեղասպանության ժխտումը, ուրացումը, հերքումը Հայաստանում քրեորեն պատժելի արարք է։ Մենք անընդհատ խոսում ենք ու ճիշտ ենք անում, պարզա պիտի խոսենք մեծ եղեռնի մասին։ Բայց մեր իրականության մեջ օրինակ ընկալված է երիտ թուրքերի եւ հայ հեղափոխական դաշնակցության հարաբերությունների հարցը։ Մինչ վարչապետ Փաշինյանը փորձում էր բացատրել իր ձևակերպումները, ընդգծելով պատմությանը վերադառնալու եւ հասկանալու անհրաժեշտությունը, միջազգային մասնագիտական կառույցները արձագանքեցին քննադատաբար։ Ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը հայտարարեց, որ նման հարցադրումները կարող են վտանգավոր լինել, քանի որ դրանք մարտահրավեր են նետում հայոց ցեղասպանությանը որպես հաստատված պատմական փաստի եւ կարող են խաթարել միջազգային ընկալումների կայունությունը։ Անի Աբաղյան, Մհեր Դավթյան, Էդիկ Մալակյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Եվ եթե մի քանի տարի առաջ նույն պաշտոնական ուղերձներում հնչում էին արդարության վերականգնման, պանթուրքիստական քաղաքականության եւ միջազգային ճանաչման անհրաժեշտության մասին շեշտադրումներ, ապա այսօր օրակարգում այլ բառապաշար է։ Փոխարենը հոգեբանական հաղթահարում, խաղաղության օրակարգ եւ սահմանների ներսում ինքնաբավության գաղափար։ Այս փոփոխությունը փորձագետների պարզապես ձևակերպումների տարբերություն չէ։ Այն վերաբերում է ամբողջական քաղաքական մոտեցման վերաիմաստավորմանը, պատմական պահանջատիրությունից դեպի ներկա ռեալ-պոլիտիկ հաշվարկներ։ Հնարավոր է տարանջատել հիշողությունը քաղաքականությունից, արդյոք խաղաղության մասին խոսքը կարող է փոխարինել արդարության պահանջին եւ ինչ է ժամանակակից աշխարհում նշանակում վրեժը, Անահիտ Սարգսյանն է ներկայացնում։ 111 տարի անց, չնայած հայ ժողովրդի հավաքական հիշողությունը ջնջելու հավաքական ջանքերին, փաստը մնում է անսասան, ոչինչ չի մոռացվել։ Հիմա, երբ վրեժն ընկալվում է որպես արյունարբու գործողությունների շղթա, ժամանակակից աշխարհում եւ խաղաղության օրակարգերում չտեղավորվող հասկացություն, զրուցակիցներս ընդգծում են, պետք է ճիշտ ընկալել երևույթը, առանձնացնելով էմոցիան եւ քաղաքական իրավական պահանջատիրությունը։ Երբ որ մենք խոսում ենք վրեժի մասին, պարտադիր չի, որ այդ վրեժը վերածվի ռևանշիզմի կամ վրեժը ասածը մենք պատկերացնենք Թուրքիայի դեմ պատերազմով, թուրքերին սպանելով։ Վրեժի լավագույն դրսևորումը Հայաստանի Հանրապետության ուժեղությունն է, մեր ժողովրդի շարունակականությունը։ Կարեն Խանլարյանը շեշտում է, հայ ժողովրդի օրակարգը երբեք չի սահմանափակվել զգացմունքային արձագանքներով։ Այն պահանջատիրական է իր էությամբ եւ ունի հստակ քաղաքական ու իրավական հիմքեր։ Մենք իրականում ունենք ազատագրական խնդիր։ Հայոց ցեղասպանության հարցի արտար հատուցումը եւ նախ Թուրքիայի կողմից պաշտոնապես ճանաչումը, ապա դրա պատասխանատվության ստանձնումը եւ այլն, սրանք բոլորը քաղաքական առումով վրեժխնդրություն չեն։ Սրանք մեկ ասկի իրավունքների հետապնդման հարցն է եւ պահանջատիրություն։ Նախքան ՄԱԿ-ի ցեղասպանությունը դատապարտող կոնվենցիան գոյություն է ունեցել հայ դատի պահանջատիրությունը եւ դրված է եղել հենց տարածքային խնդիր։ 1945 թվականին, երբ ստեղծվեց ՄԱԿ-ը, Սիմոն Վրացյանը ՄԱԿ-ին հանձնեց մի հուշագիր, որում շատ հստակ գրված էր մի բան. ազատագրել Արևմտյան Հայաստանը եւ գցել սովետական Հայաստանի տարածքին։ Սա զուտ տարածքային խնդիր էր։ Եվ այդ ՄԱԿ-ին ներկայացված հուշագրի մեջ խոսք չկար ցեղասպանության, որտեղ ընդհանրապես այդ ժամանակ ցեղասպանությունը որպես իրավական տերմին գոյություն չուներ։ Խանլարյանի գնահատմամբ անգամ Նեմեսիս գործողությունը չէր կարող դիտարկվել որպես պարզ վրեժխնդրություն, այն արդարության վերականգնման փորձ էր իր ժամանակի պայմաններում։ Ցեղասպանության հիշողությունը սակայն միայն անցյալի մասին չէ, դրա հիմնական պատգամը մնում է անփոփոխ, այլևս երբեք։ Սակայն ըստ մասնագետների թուրքական պետական քաղաքականության բովանդակությունը չի ենթարկվել էական վերափոխման։ Այս պայմաններում հայության արժև կանգնած է ոչ միայն հիշելու, այլև ուժեղ, կենսունակ եւ արդար պետություն կառուցելու հրամայականը։ Հայոց ցեղասպանության լավագույն վրեժը իհարկե մեր ժողովրդի շարունակականությունն է, ուժեղ եւ ամուր Հայաստանի Հանրապետության գոյությունն է։ Պատմությունը ցույց է տալիս, ցեղասպանված ժողովուրդը ընդամենը 3 տարի անց կարողացավ վերականգնել իր պետականությունը, դարերի ընդմիջումից հետո, ինչը ինքնին ապացույց է, որ ցեղասպանության նպատակը լիարժեք չի իրագործվել։ Սա թերևս հայոց ցեղասպանության մեծագույն վրեժն էր, ինչի պայմաններում այլևս ակնհայտ էր, որ թուրքական ցեղասպան քաղաքականությունը իր նպատակին չի հասել։ Ղուկասյանը թվարկում է վրեժի տարբեր դրսևորումներ՝ ֆիզիկական վրեժ, նեմեսիս, հոգևոր վրեժ, արտահայտված խորհրդային տարիներին կրթական, մշակութային, գիտական մտքի սրընթաց զարգացմամբ։ Վրեժի հաջորդ
դրսևորում երևի թե Ղարաբաղյան շարժումներ, Հայաստանի Հանրապետության անկախացումներ, իհարկե ցավոք սրտի վերջին տարիների կատարվածը փաստում է, որ վրեժի այդ արշավը ընդհատվել է ցավոք սրտի եւ մենք նորից տեսնում ենք վրեժի ընդհատմանը զուգահեռ թուրքական ցեղասպան քաղաքականության ակտիվացում ինչ տեսանք Արցախում։ Այդուամենայնիվ, ներկայիս քաղաքական իրողությունների պայմաններում հարցը մնում է բաց։ Հնարավոր է արդյոք լիարժեք պահանջատիրություն եւ Թուրքիան երբևէ կկրի իրավական պատասխանատվություն, հատկապես Հայաստանի ներկա քաղաքականության համատեքստում։ Այսինքն, երբ որ կա հայկական պետության ներգրավումը, կա նաեւ ճնշումը Թուրքիայի վրա, երբ որ չկա հայկական պետության ներգրավումը, հայոց ցեղասպանության հարցը ցավոք սրտի միջազգային համայնքի համար մնում է հիշողություն, իհարկե պատշաճ ոգեկոչում են, որովհետև հայոց ցեղասպանության խնդիրը վաղուց այլևս դուրս է եկել հայկական շրջանակներից եւ դարձել է ընդհանրապես մարդասիրական խնդիր։ Երբևէ կընդունի Թուրքիան ցեղասպանությունը։ Կարեն Խանլարյանը այս հարցին պատասխանելիս Հրանտ Դինքի հետ զրույցից մի հետաքրքիր դրվագ է հիշում։ Մեր ցեղասպանության ընդունելը նաեւ գոյութենաբանական կամ գոյաբանական հարց է թուրքերի համար։ Ինչու որտեղ մոդեռն Թուրքիան, Թուրքիայի Հանրապետության հիմնադիրների մի կարևոր մասը հենց ցեղասպանության հարցով պատասխանատու են եղել։ Եվ բնականաբար, եթե ընդունեն թուրքերից, այսինքն Թուրքիայի կառավարությունը ընդունի երբևէ ցեղասպանությունը, դա խորքում կնշանակի, որ իր հիմնադրության ամբողջ կենսափիլիսոփայությունը հարցականի տակ է։ Թուրքիան դեռ երկար ճանապարհ ունի անցնելու, որպեսզի կարողանա առերեսվել իրականության հետ, բայց այլ ելք չկա։ Վաղ թե ուշ պետք է ընդունի ցեղասպանությունը, ասում են զրուցակիցներս։ Միաժամանակ ընդգծում են, հայ ժողովրդի պահանջատիրությունն ունի լուրջ իրավական հիմք, ներառյալ տարածքային հարցերը միջազգային բարձր այդյաններում բարձրացնելու հնարավորությունը։ Սակայն առանցքային նախապայմանը մնում է նույնը՝ պատմական հիշողության պահպանումը, որի խեղաթյուրումը այսօր եւս դիտվում է որպես համակարգային վտանգ։ Անայս Սարգսյան, Սամվել Իսրայելյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Մինչ Հայաստանի ներսում փոխվում են ձևակերպումները եւ առաջնահերթությունները, մեկ այլ ճակատում պայքարը շարունակվում է նույն հետևողականությամբ։ Խոսքը Սփյուռքի մասին է, որտեղ ցեղասպանության հարցը երբեք չի դիտարկվել միայն որպես հիշողության օր, այլ երկարաժամկետ քաղաքական օրակարգ։ Տասնամյակներ շարունակ հենց Սփյուռքն է եղել այն հիմնական շարժիչ ուժը, որը միջազգային հարթակներում պահել է հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման հարցը օրակարգում։ Այստեղ ձևավորվել է ոչ միայն հիշողության մշակույթ, այլև կազմակերպված պայքարի համակարգ իր կառույցներով, ռազմավարությամբ եւ նպատակներով։ Այսօր, երբ պաշտոնական Երևանի դիրքորոշումների շուրջ տարակարծություններ կան, ավելի տեսանելի է դառնում մեկ հանգամանք։ Պահանջատիրության ծանրությունը տեղափոխվում է պետականությունից դուրս գործող կենտրոնների վրա։ Ինչպես է ձևավորվել այդ պայքարը, որ փուլերով է անցել եւ իր մարտահրավերների է բախվում այսօր փոխվող քաղաքական իրողությունների պայմաններում, Գառնի Մութաֆյանն է պատմում։ Պայքար, ճանաչում, հատուցում։ Սփյուռքն իր կառույցների ամբողջ ներուժով տարիներ շարունակ նվիրվել է հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին։ Համազգային ողբերգությունն աշխարհի տարբեր երկրներում ապրող հայերը դարձրել են պայքարի շարժառիթ։ Սփյուռքի քաղաքական ուժերը որոշեցին սուքն ու ցավը պետք է փոխարինել քաղաքական պայքարով։ Ավանդական կուսակցություններից Հույդան որոշեց, որ պետք է ստեղծել մի կառույց, որը պիտի զբաղվի հայոց պահանջատիրությամբ։ Ստեղծվեց Հայ դատի հանձնախումբը եւ պայքարը նոր թափ ստացավ։ Հիմնական մեկնագետը եղավ 1965-ին, դեղի ունեցավ 1 միլիոնի ավելի ժողովրդի մասնակցությամբ ցույցը Երևանի մեջ, մեր հողերը պահանջկով։ Բամը որ իսկապես անսպասելի բան ուներ այդ օրերու կարծր Սովետ Միության օրերուն։ Թուրքիան պիտի ճանաչի կատարած հանցագործությունը, սա էր գլխավոր նպատակը, հետևաբար առաջնահերթ էր ճանաչման գործընթացը մեկնարկելը։ Հայոց ցեղասպանության 50-րդ տարելիցի ժամանակ, երբ արդեն ցեղասպանության կոնվենցիան, ՄԱԳ-ի ցեղասպանության կանխարգելման կոնվենցիան գործում էր եւ շատ ակտիվ էր Թուրքիան աշխատանք տանում ժխտելու, ուրանալու ցեղասպանության փաստ։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի հաջողության բարձրակետը Հայաստանի Հանրապետության վերանկախացման շրջանն էր։ 90-ականներուն երկիրները, որ այլևս մեկը մյուսին հետևե սկսան երկիրներ, ճանչնալ խորհրդարաններ հիմնական օրեր, գա 2-3 բարականներ, որ ինքը պետությունը
օրենքի ուժով ստիպված եղավ ընել, ինչպես է Հունաստանի բարակային, որ Թուրքիային ճնշելու, իշխանության շուրջ օղակը սեղմելու գործիքը միջազգային հանրություններ։ Աշխարհի 3 տասնյակից ավելի երկիր ճանաչեց ու դատապարտեց տեղի ունեցած ոճրագործությունը։ 87 թվականի Եվրոխորհրդարանի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումներ իսկական միջազգային, որովհետև դա մեկ պետությունից ավելի է ներկայացնում եւ այդտեղ էր որ նման ճանաչում տեղի ունեցավ Գերմանիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը բավական ազդեցիկ է այն իմաստով որ ոչ միայն Թուրքիայի պատասխանատվությունն է ճանաչում, այլ իր մեղսակցության պատճառով եղած պատասխանատվությունն է Գերմանիան ճանաչում։ Դիվանագիտական ճակատից զատ Սփյուռքը բաց չթողեց նաև ուժային ճակատը։ Պետք չէր հույսը դնել միայն քաղաքական դաշտում տեղի ունեցող գործընթացների վրա, պետք էր Թուրքիային նաև ատամ ցույց տալ։ Բացական դնորինումներով այդ բոլոր թուրք դեսպաններուն, որոնք մեղսագից էին ժողտողականության, քաղաքականության եւ իրենք այս կարոզիչներն էին։ Եվ անշուշտ հոսատկանիշական եսել, որ որոշումը ադեր որքան որ հայտնի եղավ եւ այդպես եղավ, որ միայն պիտի թիրախները լայն քաղաքական անձեր։ Սփյուռքի տարբեր համայնքների ներկայացուցիչներ համոզված են, թշնամու նպատակը չի փոխվել։ Այս տարիների պայքարը միջազգային հանրությանը նաև սա ցույց տալն է։ Այդ աշխատանքը որ գդարվի միջազգային մագարտակի վրա, լադիգա վերջին 30 տարիներուն ընթացքին կառավարություններու հետ աշխատել որբեսի վստահեցնենք հայկական ցեղասպանության ճանաչումը, վստահեցնենք արդար լուծումը այդ հարցին, գա մեկ շարավլի մեծ ընդհանուր աշխատանքի որպես մաս ադալ Հայաստանի լինելիությունն է։ Այսօր էլ Սփյուռքի կառույցների համար հայոց ցեղասպանության հարցը միայն հիշերն ու սգալը չէ, այլ հայոց պահանջատիրության պայքարին նոր թափ տալը։ Այդ աշխատանքները երբ որ գոչական ցերնակները դերի կունենան, միշտ միտքը գլա հաջորդ քայլերը ինչ են եւ այդ քայլերը դերի կունենան մեր քաղաքների դերական մագարտակի վրա, նահանգային մագարտակի վրա, տաշնակցային մագարտակի վրա, առնվազն Ամերիկայի կառավարության մեջ հստակ օրենքներ առաջ բերելու Ադրբեջանի հաշվետվության կանչելու, բաժամիջոցներ տնելու Ադրբեջանի վրա։ Ճանաչման ու պահանջատիրության գործը հիմա մնացել է միայն առանձին կառույցների ուսերին, քանի որ վերջին տարիներին պաշտոնական Երևանը այս հարցը հանել է իր օրակարգից։ Սա այս հարցով զբաղվող կառույցների համար դարձել է աքիլեսյան գարշապար։ Այն բաները, որ ասվում են այս իշխանությունների պատասխանատուների կողմից, անպատասխանատու հայտարարություններ են, որովհետև դա ամբողջ փաստն են կասկածի տակ դնում, որ իբր ցեղասպանության ճանաչումը դրսից ներարգված էր մեր մեջ, մենք չէ որ այդ աշխատանքը սկսել ենք ինչ որ ուրիշ նպատակներ ունեցել եւ այլն, սա ինքնին արդեն խնդրահարույց է։ Սփյուռքի կառույցները դժվարությամբ, բայց կարողանում են հաջողություններ արձանագրել այս հարցում։ Ամեն այսպես ասած ակնառու ճանաչումը, որ ունեցանք Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի երկու պալատների կողմից 2019 թվականի հայոց ցեղասպանության ճանաչումներ, ինչին որ հաջորդեց արդեն հաջորդ տարի կամ 2 տարի անց 21 թվականին նախագահ Բայդենի կողմից։ Շատ կարևոր է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչումը համայնքային մակարդակներում, քաղաքային մակարդակներում, ինչը որ ժողովրդի համար ավելի հասանելի է։ Տեսեք, ոչ թերագնահատելով որևէ մակարդակում հայոց ցեղասպանության ոգեկոչում, բայց եթե իրականացում է պետական արարողակարգային որևէ միջոցառում, դրա բնականաբար դրա քարոզչական էֆեկտը նույնպես մեծ է։ Պաշտոնական Երևանը ցեղասպանության հարցը հանել է իր առաջնահերթությունների օրակարգից։ Թշնամու հետ խաղաղություն հնարավոր չէ, քանի դեռ զիջողը միայն մի կողմն է, վստահեցնում են Սփյուռքի համայնքի ներկայացուցիչները։ Եթե գուզենք Հայաստանի անվտանգություն, եթե գուզենք Արցախի արդար լուծում, պետք է աշխատենք դեպի հաշվետվության Ադրբեջանի կողմէ, Թուրքիո կողմէ իրենց ցեղասպանական արարքներուն համար։ Պատմությունը կփաստե, որ այսպես ցևով արևդրական ցևով նայելը այս հարցին, ասելով որ հող եթե դանք պիտի կարողանան խաղաղություն առաջ բերել, ադիգա միայն մեզի պիտի դանի ավելի քիչ հողի եւ ավելի քիչ խաղաղության։ Հային զրկել հայրենիքից, տեղահանել, սպանել։
111 տարի առաջ սա էր Թուրքիայի նպատակը։ Այսօր էլ նրան է միացել փոքր եղբայրը՝ Ադրբեջանը։ Խաղաղության գինը չպիտի լինեն միակողմանի զիջումները, սեփական շահը, պատիվն ու արժանապատվությունը։ Գարի Մութաֆյան, Գեգամ Ղազարյան, Մեհեր Դավթյան, ABC Media։ Այս պահին մարդկանց հոսքը շարունակվում է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր մեր նկարահանող խմբերը վաղ առավոտից աշխատում են այնտեղ։ Միանանք տեսնենք ինչ է կատարվում այս պահին։ Անի, դու եթերում ես։ Անի, խնդրում եմ ներկայացրու ինչ ուղերձներ քիչ առաջ հնչեցին, տեսնում եմ, որ երկրորդ նախագահն է այդտեղ։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում ենք, այստեղ է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, տիկնոջ և թոռնիկի ուղեկցությամբ Ծիծեռնակաբերդի հուշահամալիր է եկել հարգանքի տուրք մատուցելու։ Պարոն Քոչարյանի հետ փորձեցինք կարճ զրույց ունենալ օրվա խորհրդի հետ կապված, ասաց, որ հարգանքի տուրք մատուցելուց հետո հնարավորություն կունենանք ճեպազրույցի։ Մեր հետևորդներին տեղեկացնեմ, որ մինչ այս էլ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում էր Հայաստանի երրորդ նախագահը Սերժ Սարգսյանը։ Շնորհակալություն Անի, հիշեցնեմ, որ Ծիծեռնակաբերդից մեր ուղիղ միացմանը կարող եք հետևել YouTube-ի մեր ալիքում։ Շարունակենք։ Հայոց ցեղասպանության հարցը ոչ միայն ազգային ինքնության բաղադրատար է, ոչ միայն պատմական արդարության վերականգնման խնդիր, այլ նաև միջազգային մարդասիրական եւ քրեական իրավունքի հարց, որից հնարավոր չէ հրաժարվել։ Այն պիտի լինի գործիք քաղաքական օրակարգ ստեղծելու համար։ Իսկ դրա համար անհրաժեշտ է ուժեղ դիվանագիտություն եւ ազդեցություն։ Օրինակ Իսրայելը դա ապացուցեց Հոլոկոստի հիշողությունը վերածելով համաշխարհային օրակարգի։ Ինչ է ցույց տալիս միջազգային փորձը եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի պաշտոնական խոսույթի փոփոխությունը, դիտենք ռեպորտաժում։ Մի իրողություն կա, որը ժամանակի ընթացքում դարձել է համաշխարհային կոնսենսուս։ Հոլոկոստը ոչ միայն պատմական փաստ է, այլև քաղաքականորեն ամրագրված ճշմարտություն։ Այսօր աշխարհի գրեթե ոչ մի պետություն կամ քաղաքական գործիչ չի վիճարկում այն, եւ սա միայն փաստաթղթերի կամ ուսումնասիրությունների արդյունք չէ։ Սա հետևողական, պետական քաղաքականության, հիշողության պահպանման եւ միջազգային աշխատանքի արդյունք է։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ընդհանրապես հրաժարվում եմ այսպես կոչված պատմական արդարության վերականգնման օրակարգից, որովհետև ես կարծում եմ, որ պետք է արդար իրականության հետևից գնալ եւ ոչ թե պատմական արդարությունը վերականգնելու հետևից գնալ։ Հայոց ցեղասպանությունից 111 տարի անց Հայաստանի իշխանության հռետորաբանության մեջ շեշտադրումները փոխվել են։ Ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգից դեպի տարածաշրջանային հարաբերությունների առաջնահերթություններ։ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունների պահվածքն է, գեցվածքը, դիրքորոշումը գլխավոր հարցը, որ կարելի չէ դիմել կամ չեն դիմում նման հարցեր հետապնդելու, այսինքն հատուցման եւ այլ հարցեր, այլ առհասարակ կարծես ցեղասպանության ճանաչման հետապնդումն էլ արդեն փոխել են մեկում։ 1948 թվականին Հոլոկոստից ընդամենը 3 տարի անց Եվրոպայի ավերակների վրա ծնվեց Իսրայել պետությունը։ Նրա հիմնադիրները Հոլոկոստից փրկված մարդիկ էին, որոնք իրենց մաշկի վրա էին զգացել երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում նացիստական Գերմանիայի ստեղծած համակենտրոնացման եւ մահվան ճամբարների, Աուշվիցի եւ Սոբիբորի սարսափները։ Իսրայել պետություն ստեղծելու ձգտումը գոյություն ուներ Հոլոկոստից շատ առաջ, դեռևս 1917 թվականի Բալֆուրի հռչակագրից սկսած, սակայն Հոլոկոստը զգալիորեն արագացրեց գործընթացները։ Հոլոկոստից փրկվածների եւ միլիոնավոր զոհերի հիշողությունը դարձավ այն ծանրագույն պատմական ֆոնը, որը արագացրեց միջազգային գործընթացները։ 1947 թվականին ՄԱԿ-ը ընդունեց Պաղեստինի բաժանման ծրագիրը, ինչն էլ ճանապարհ բացեց 1948 թվականին Իսրայել պետության ստեղծման համար։
Հիշողության պահպանությունը հոլոկոստի պարագայում ռազմավարություն, որը մի քանի ռազմավարություն է, արտաքին օգտագործման։ Խոսքը պրոպագանդայի մասին չի, դա ռազմավարություն է, հիշողության քաղաքականություն կա, անվտանգային բաղադրիչ կա, տեղեկատվական բաղադրիչ կա, հերթադաստիարակչական բաղադրիչ կա, ցուցադրական, գիտահետազոտական։ Մենք ամեն ինչ դա դրեցինք ցեղասպանության թանգարանի վրա, բայց հետո էլ այդ ցեղասպանության թանգարանը տարբեր առիթներով, տարբեր իշխանական օղակների կողմից նախկին ենք ասում, ներկա ենք ասում, դարձավ թիրախի առարկա։ 1953 թվականին Իսրայելում հիմնվեց Yad Vashem հուշահամալիրը, որտեղ 6 միլիոն մարդու անուն մեկ առ մեկ գրված է։ Այն դարձել է ոչ միայն հիշատակի վայր, այլև պետական քաղաքականության մաս։ Բարձր մակարդակի պաշտոնական այցերը հաճախ սկսվում են հենց այստեղից։ Դրանից 12 տարի անց Ծիծեռնակաբերդի բարձունքին կառուցվեց հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիրը, որը մինչև վերջին տարիները գրեթե նույն սկզբունքով էր աշխատում։ Միջազգային պատվիրակներն ու հյուրերը նախ այցելում էին հուշահամալիր, հետո գնում բանակցությունների, բայց 2026-ին նոր տնօրենը հեռացվեց աշխատանքից։ Այո, ես խնդրել եմ, որ նա հրաժարականի դիմում գրի։ Իմ ցուցումը եղել է Արցախի մասին իր խոսելը, նաև դիրք նվիրելը, հա, դուք համարել եք դա կառավարության քաղաքականությանը հակառակ ինչ որ գործողություն։ Այո, ես դա համարել եմ կառավարության վարած արտաքին քաղաքականությանը հակառակ գործողություն, ես դա համարել եմ սադրիչ գործողություն եւ խնդրել եմ, որ գնա։ Մինչև Նիկոլ Փաշինյանը Էդիտա Գզոյանին պաշտոնանկ է անում Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսին ցեղասպանության եւ արցախյան հակամարտության մասին գրքեր նվիրելու համար հայկական սփյուռքը կազմված ցեղասպանությունից փրկվածների ժառանգներից տասնամյակներ շարունակ չի դադարել իր պայքարը պատմական արդարության համար։ Սփյուռքը աշխատում է ավտոնոմ, այսինքն ինքնուրույն ռեժիմով, այդ աշխատանքները տարվում են առանց հայկական կողմի ներգրավվածության, եթե ոչ չխանգարելու պարագայում, հա, կարող է աջակցություն, կարող է նաև խանգարիչ հանգամանք ինչ դրվագներով, այսինքն պետական, միջպետական հարաբերություններում քաղաքականությունը երբ խառնվում է, լավ բաներ չեն լինում։ Հայկական սփյուռքը ձևավորված դեռևս 1915 թվականի ողբերգությունից հետո տարիներ շարունակ դարձել է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հիմնական շարժիչ ուժը։ Տարբեր երկրներում ստեղծվել են հայ դատի գրասենյակներ, որոնք համակարգված աշխատանք են իրականացրել քաղաքական, իրավական եւ տեղեկատվական հարթակներում, նպատակ ունենալով բարձրացնել ցեղասպանության ճանաչման հարցը պետական եւ միջազգային մակարդակներում։ Այս կառույցները գործում են Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, Մերձավոր Արևելքում եւ այլ տարածաշրջաններում, ներգրավելով տեղի քաղաքական գործիչների, գիտական շրջանակների եւ մեդիա ներկայացուցիչների։ Հայդատի գրասենյակների եւ սփյուռքյան կազմակերպությունների հետևողական աշխատանքների արդյունքում տարբեր տարիներին հայոց ցեղասպանությունը ճանաչել են տասնյակ երկրներ։ Մոտ 25 երկիր, բայց չի ասի, որ միայն սփյուռքի աշխատանքի արդյունք է, դա թափ է արել, հատկապես երբ որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ցեղասպանության ճանաչումը արտաքին քաղաքականության օրագարկի մաս կազմեց, ոչ թե առաջնահերթությունը ստացավ, այլ օրագարկի մաս կազմեց եւ պետությունն էլ այդ ուղղությամբ աշխատանք տանում էր։ Մենք կտեսնենք, որ ամենամեծ տիպով ճանաչումները այդ ժամանակ եղել են, այսինքն երբ որ եւ պետությունը եւ սփյուռքը այդ ուղղությամբ աշխատել են, հնարավոր եղել է իսկապես արդյունքներ, մեծ արդյունքներ ցույց բերել։ Ի տարբերություն Հայաստանի ներկայիս իշխանության վարած քաղաքականության, որոնք համարվում են պատմական հիշողության քաղաքականությունից նահանջողներ, Իսրայելի դիվանագիտությունն ամբողջ 20-րդ դարի ընթացքում հետևողականորեն առաջ է տարել մեկ հիմնական օրակարգ՝ Հոլոկոստի միջազգային ճանաչումը եւ Գերմանիայի հետ հարաբերությունների կարգավորումը հատուցման սկզբունքի հիման վրա։ 1952 թվականից ի վեր Գերմանիան Իսրայելին եւ Հոլոկոստի տուժածներին վճարել է մոտ 89 միլիարդ դոլար։ Գլխավոր քննիրը այն է, որ Թուրքիան չի ճանաչել, բայց իրականում Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչումը նախապայման չէ, որովհետեւ այլ հարցեր հետապնդվեն, հատկապես հատուցման հարցեր, եւ դա կարող է անի եւ Հայաստանը եւ հայկական սփյուռքը նախընտրելի ճանապարհը միասնապար անելն են։ Տասնամյակների ընթացքում Իսրայելը հետևողականորեն զարգացրել է Հոլոկոստի հիշողության պահպանման քաղաքականությունը, ընդլայնելով արխիվները, խրախուսելով վավերագրական եւ գեղարվեստական ֆիլմերի արտադրությունը, նաեւ կրթական ծրագրերի ներդրումը։ Տարբեր երկրներում հրեական կազմակերպությունները ֆինանսավորել են Հոլոկոստի ուսումնասիրությունը կրթական համակարգերում, ապահովելով թեմայի շարունակական ներկայությունը միջազգային օրակարգում։ 2005 թվականին Միավորված ազգերի կազմակերպությունը հռչակեց Հոլոկոստի հիշատակի միջազգային օրը՝ հունվարի 27-ը, ամրապնդելով
հիշողության պահպանման այս քաղաքականությունը միջազգային մակարդակում։ Ընդհանրապես այն երկրները, որ ճանաչել են, այդպես չէ, որ ճանաչում ասած է քարի մեջ գրված բան է, միշտ պետք է արթուն լինել։ Մենք տեսել ենք օրինակ Միացյալ Նահանգների մի նախագահ ճանաչում է, հաջորդ նախագահը ոչ թե գոչվում է, բայց նույն տեստատրումով չէ, որ ոչ գոչում է, պետք է ասել, որ արդեն մոտ 20-30 տարի է, որ Միացյալ Նահանգների նախագահները ամեն ապրիլի 24-ին ուղերձով են հանդես գալիս, դա ինքնին բավական մեծ փաստ է։ Այս համատեքստում ակնհայտ է դառնում տարբերությունը պետական մոտեցումների միջև։ Իսրայելում հոլոքոստի հիշողությունը շարունակում է մնալ պետական քաղաքականության առանց անկախ անվտանգային կամ տարածաշրջանային մարտահրավերներից։ Հայաստանում, սակայն, Նիկոլ Փաշինյանի որդեգրած մոտեցումները դիտարկվում են որպես պատմական արդարության օրակարգի թուլացում տարածաշրջանային հարաբերությունների կարգավորման համատեքստում։ Այս մոտեցումը հատկապես սուր է ընկալվում այն պայմաններում, երբ Թուրքիայում հերոսացնում են ցեղասպանություն իրագործած ոճրագործներին եւ շարունակում են ժխտողական քաղաքականությունը։ Եվ այս ֆոնին հարցը դառնում է ոչ միայն քաղաքական, այլև գոյութենական։ Կարող է պետությունը կառուցել իր ապագան թուլացնելով անցյալի հիշողությունը։ Ապրիլի 24-ը մեզ համար միայն հիշատակի օր չէ, դա նաև պատասխանատվության օր է, հասկանալու, թե ինչպես է անցյալը շարունակում ապրել ներկայի մեջ։ Յուրաքանչյուր ընտանիք ունի իր պատմությունը, որը ձևավորում է սերունդների մտածողությունն ու վերաբերմունքը։ Մեր հաջորդ ռեպորտաժը հենց այդպիսի մի պատմություն է, մեկ դար ձգվող հիշողության, կորստի եւ չկոտրված հավատի մասին։ Ապրիլի 24-ը հայերի համար պարզապես օրացույցի հերթական օր չէ։ Դա հանցագործության ամսաթիվ է, որը հնարավոր չէ մոռանալ։ Օր, երբ լռությունը խոսում է ավելի բարձր, քան ցանկացած բառ, իսկ հիշողությունը դառնում է պատասխանատվություն, ապրելու, հիշելու եւ պահանջելու։ 23-ամյա Սամվել Կարապետյանի ընտանիքի պատմությունն էլ սկսվում է ոչ թե նրա ծննդավայրից, այլ պատմական Վանից։ Նրա արմատները տանում են դեպի 1915 թվական, երբ ընտանիքը, ինչպես հազարավոր այլ հայեր, ստիպված էր լքել հայրենի տունը եւ բռնել գաղթի ճանապարհը։ Նախնիները հաստատել են Ախալքալակում, Ջավախքում, այնուհետև արդեն Հայաստանում։ Գերդաստանի պատմությունը Սամվելը առաջին անգամ լսել է փոքր տարիքում։ Ամենաշատը հիշում է Սարգիս պապի մասին պատմությունները, որոնք ընտանիքում փոխանցվել են սերնդեսերունդ։ Հայրիկս է պատմել ինձ, եղել եմ երևի 10-12 տարեկան, մոտավոր չեմ հիշի այս բան։ Հիմնականը խոսում էին Սարգիս պապի մասին, որ Արևմտյան Հայաստանի գաղթեից արդեն տեղափոխվել է Ջավախ, այնտեղ արդեն բնակություն է հաստատել։ Հենց այդ հիշողություններն ու ընտանիքում արմատացած արժեքներն են ձևավորել Սամվելին։ Նրա համար հայրենասիրությունը ոչ թե բառ է, այլ փոխանցված փորձ ու պատասխանատվություն։ Հայ ազգը միշտ պետք է պահանջատել լինի իրավունքների իր արժանապատվության համար։ Եթե մենք հանդուրժողական լինենք կամ լռենք, մենք ցույց կտանք, որ մենք հարմարվել ենք այս ռեժիմին, բայց ցավոք սրտի տենց չի, հայ ազգը միշտ պետք է պահանջատել լինի ու հայ ազգը միշտ պահանջատել է իր իրավունքների, իր արժանապատվության համար։ Նա չի թաքցնում, երազում է մի օր լինել իր նախնիների հողում, բայց ոչ որպես այցելու։ Իհարկե ցանկություն կա միշտ այցելելու Արևմտյան Հայաստան, տեսնել են ամենը, ինչ որ քոնն է, ինչ որ հայկական է, բայց ոչ այս ձևով, ոչ այս կարգավիճակով, որպես հյուրի կարգավիճակով այցելել Արևմտյան Հայաստան, տենց չեմ ցանկանում։ Սամվելի համար անցյալը միայն պատմություն չէ։ Նրա խոսքում անցյալն ու ներկան հաճախ միահյուսվում են։ Երիտասարդը զուգահեռներ է անցկացնում 1915 թվականի ցեղասպանության եւ 2023 թվականին Արցախի հայերի բռնի տեղահանության միջև, ընդգծելով, որ անպատժելիությունը պատմության կրկնության վտանգ է ստեղծում։ Թե 15 թվականը, թե 2023 թվականը ցույց տվեց, որ եթե Թուրքիան ու Ադրբեջանը իրենց կատարած գործողությունների համար չեն պատժվում, հետեւաբար հետևանքները նորից կրկնվում են։ Սամվելի համոզմամբ հայ երիտասարդը չի կարող իրեն թույլ տալ մոռանալ սեփական պատմությունը։ Չպետք է լռենք, պետք է միշտ պայքարենք անկախ ամեն ինչից, անկախ նրանից դու կուսակցական պատկանելիություն ունես, թե չունես, որովհետև հետագայում
մեր հայրենիքի տերը հենց մենք ենք երիտասարդները ու որպեսզի մենք ունենանք լավ ապագա, կայուն երկիր, ուժեղ երկիր, պետքա մեր երիտասարդությունը միշտ պետքա զգոն լինի, պահանջատեր լինի ու պայքարի։ Նա վստահ է, հենց երիտասարդ սերունդն է, որ պետք է պահի ազգային հիշողությունն ու այն վերածի ուժի։ Իշխանությունը ինչքան է փորձի, ինչքան է իր ողջ պետական ապարատը աշխատացնի, որպեսզի մենք մոռանանք մեր ինքնությունը, մեր արժանապատվությունը, դա չեմ կարծում, որ կարողանան ամբողջովին դա մեր գենետիկ տեսակն է, մեր գենետիկ կոդն է, որը պայքարի տեսակի հարց է ընդամենը, որ չեն կարող ենք մոռանալ, ինչ է փորձեն, ինչպես է փորձեն անել, այդ անհնար է մեր գիտակցությունից հանելը։ Իսկ հարցին հնարավոր է հաշտվել հայրենիքի կորստի եւ երբեմնի թշնամու հետ։ Սամվելը պատասխանում է. Ես նման շփում անկեղծ չեմ պատկերացնում ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի ժողովրդի թեկուզ երիտասարդների հետ, հաշվի առնելով այն փաստերը, որ տեղի են ունեցել 15 թվականին, Սումգայիթի ջարդերը, Արցախյան պատերազմը, 2023 թվականի էթնիկ զտումը, այդ ամեն ինչը փաստեր են, որոնք տեղի են ունեցել ու այդ ամեն ինչը հաշվի առնելով ես չեմ կարծում, որ մեր հայ երիտասարդությունը կուրանա այդ ամեն ինչը ու կգնա Ադրբեջանի ու Թուրքիայի հետ ճակերտավոր բարեկամական շփման։ Սամվելի համար իր ընտանիքի պատմությունը պարզապես անցյալ չէ։ Դա շարունակվող ուղի է, որը պարտադրում է հիշել, հավատալ եւ չնահանջել։ Սվետլանա Պետրոսյան, Սամվել Իսրայելյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Տարածաշրջանում ձևավորվում են նաև բոլորովին այլ բնույթի գործընթացներ, որոնք արդեն ոչ թե հիշողության, այլ ապագա քաղաքական եւ տնտեսական քարտեզների մասին են։ Խոսքը TRIP-ի ենթակառուցվածքային մի նախաձեռնության մասին է, որի շուրջ քննարկումները աստիճանաբար դուրս են գալիս զուտ տնտեսական շրջանակներից եւ վերածվում են աշխարհաքաղաքական հաշվարկների։ Այս զարգացումների առանցքում մեկ կարևոր նրբություն է նկատվում։ Այն քարտեզը, որի մասին խոսվում է միջազգային հարթակներում, ամենուր չէ, որ նույն ձևով է ներկայացվում, եւ ոչ բոլոր դերակատարներն են այնտեղ հավասարապես տեսանելի։ Ինչ տրամաբանությամբ են ձևավորվում այս նոր կապուղիները, ովքեր են իրականում դրանց շահառուները եւ ինչ դիրք է զբաղեցնում Հայաստանը մի գործընթացում, որը կարող է փոխել ամբողջ տարածաշրջանի ուժային բալանսը, դիտենք ռեպորտաժում։ Միացյալ Նահանգներն ու Ադրբեջանը սկսել են Թրամփի երթուղու TRIP միջանցքի շուրջ տեխնիկական բանակցությունները։ Սա մի նախագիծ է, որն ըստ փորձագետների կարող է վերաձևավորել ամբողջ տարածաշրջանի տրանսպորտային եւ էներգետիկ քարտեզը։ Իսկ ուշագրավն այն է, որ միջազգային մամուլում Հայաստանն այդ քննարկումներում գրեթե չի հիշատակվում։ Վաշինգտոնը խոսում է ռազմավարական ենթակառուցվածքային առաջնահերթություններից, Բաքուն իր տարանցիկ նշանակության աճից, Եվրոպան էներգետիկ անվտանգության նոր աղբյուրներից։ Սակայն հարցը մնում է բաց, այս նոր երթուղին կառուցվում է Հայաստանի մասնակցությամբ, թե հենց Հայաստանի շրջանցման հաշվին։ Ըստ քաղաքագետ Արա Պողոսյանի, այս նախագիծը չի կարող դիտարկվել զուտ տնտեսական տրամաբանությամբ, քանի որ դրա հիմքում ընկած է տարածաշրջանային ուժային բալանսը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների ներկա բնույթը ֆիքսենք նաև որ խորքում ունի շատ բարդ տրամաբանություն հաղթողի կողմից պարտադրանք պարտվողին։ Ստեղծված այսպիսի կոնֆիգուրացիայում, երբ Ադրբեջանը միանշանակորեն պահանջում էր Հայաստանից միջանցքին արդեն տվել էին իրենց պատկերացրած անունը Զանգեզուրյան միջանցք եւ սպառնում էին, որ եթե Հայաստան ինքնակամ չտա միջանցք, ապա Ադրբեջանը դա կանի ռազմական ուժի կիրառմամբ։ Սակայն քաղաքագետի դիտարկմամբ իրականում քաղաքական եւ աշխարհաքաղաքական հարցերը համաձայնեցվում են դոմինանտ խաղացողների Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Պողոսյանի գնահատմամբ այս պահին դժվար է ասել, թե կուլիսային ինչ պայմանավորվածություններ կան, քանի որ գործընթացը հանրության համար թափանցիկ չի եղել։ Դժվար է պատկերացնել գոնե թե այս պահին, թե ինչպիսի, օրինակ, կուլիսային բանակցություններ կան, կուլիսային պայմանավորվածություններ կան, եւ արդյոք այն, ինչ ներկայացվում է հասարակությանը, խորքում իր մեջ ունի ամբողջական ճշմարտություն, թե դետալիզացված ներկայացվում են այն կետերը, որոնք պարզապես անհրաժեշտ է կամ չեն առաջացնի հասարակության մոտ դիմադրություն։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանն էլ ընդգծում է, որ TRIP-ը դարձել է մի քանի գործընթացների առանցքային հանգույց հայ-ադրբեջանական, հայ-թուրքական
հայ-թուրքական հարաբերությունների եւ տարածաշրջանային հաղորդակցությունների համատեքստում։ Հայաստանի իշխանությունները հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը փաստացի կապել են բացառապես TRIP նախագծի իրականացման հետ։ Մինչդեռ Թուրքիան իր հերթին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը պայմանավորվում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմամբ։ Արդյունքում ձևավորվել է 3 փոխկապակցված գործունեություններից բաղկացած շղթա։ TRIP նախագծի իրականացում, հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում, որոնք միմյանցից կախված ամբողջական փաթեթ են դարձել։ Այս պայմաններում դրանցից որևէ մեկի ձախողումը անմիջապես ազդում է մյուսների վրա։ Նրա խոսքով նախագծի հեռանկարը կախված է նաև արտաքին գործոններից, այդ թվում Իրանի դիրքորոշումից։ Վերջին պատերազմի ժամանակ Իրանը բազմիցս ցույց է տվել, որ կարող է հարվածել տարածաշրջանում ամերիկյան ոչ միայն ռազմական, այլև տնտեսական նախաձեռնություններին, ինչպիսին են նաև TRIP-ը։ Հետևաբար նախագծի իրականացումը հետայսու կախված է ոչ միայն ԱՄՆ-ից, այլև Իրանից։ TRIP նախագիծը Հարավային Կովկասը կապում է ավելի լայն միջին միջանցքին, որը Չինաստանը եւ Կենտրոնական Ասիան, Ադրբեջանի, Վրաստանի եւ Թուրքիայի միջոցով միացնում է Եվրոպային։ Միացյալ Նահանգների առևտրի եւ զարգացման գործակալությունը հայտարարում է, սա ոչ միայն էներգետիկ անվտանգության, այլ նաեւ ամերիկյան տնտեսական եւ ռազմավարական շահերի առաջխաղացման նախագիծ է։ Սակայն ուշագրավ է մեկ հանգամանք, թեև խոսքը տարածաշրջանային ենթակառուցվածքների մասին է, հրապարակումներում Հայաստանը գրեթե բացակայում է։ Հարց է առաջանում, Երևանը դուրս է մղվում գործընթացից, թե պարզապես բանակցությունները դեռ փակ փուլում են։ Ադրբեջանն այս նախագծում փորձում է ամրապնդել իր դերը որպես անփոխարինելի տարանցիկ հանգույց Կենտրոնական Ասիան արևմուտքին կապող առանցք։ Ադրբեջանի համար սա ունի ոչ թե տնտեսական կամ պարզապես լոգիստիկ, այլ քաղաքական եւ աշխարհաքաղաքական նշանակություն։ Հետևաբար ստեղծված իրավիճակներում ցավոք սրտի միայն առանձին տեխնիկական հարցեր են, որ հաճախ համաձայնեցվում են Հայաստանի հետ։ Միացյալ Նահանգների համար սա հնարավորություն է նվազեցնելու Եվրոպայի կախվածությունը ավանդական էներգետիկ ուղիներից եւ ուժեղացնելու ներկայությունը Հարավային Կովկասում։ Եվրոպայի համար այլընտրանքային մտակարարման ճանապարհ եւ էներգետիկ ռիսկերի նվազեցում, բայց ամենազգայուն հարցը մնում է Հայաստանի դիրքը։ Այսպիսի իրավիճակներում բնականաբար այստեղ Հայաստանի շահի, կենսական շահի մասին խոսելը բավականին դժվար է։ Հատկապես երբ ճանապարհը ներկայացվում է որպես զուտ տնտեսական նախագիծ, իսկ տնտեսական նախագծերը սովորաբար ունենում են այսպես նախահաշիվներ, ունենում են ակնկալվող շահի մասին պատկերացումներ, իսկ որևէ հաշվարկ, որքանով ես տեղյակ եմ, դեռևս չկա, թե այս ճանապարհը ինչպիսի տնտեսական օգուտ կարող է բերել Հայաստանի Հանրապետությանը։ Եթե տարածաշրջանային խոշոր նախագծերը ձևավորվեն առանց Երևանի ներգրավվածության, դա կարող է Հայաստանի համար ստեղծել թե տնտեսական, թե քաղաքական ազդեցության սահմանափակումներ, նվազեցնելով նրա դերակատարությունը տարածաշրջանային հաղորդակցությունների համակարգում։ Մյուս կողմից Հայաստանի հնարավոր մասնակցության ձևաչափը կախված է ոչ միայն նախագծերի գոյությունից, այլ նաև այն պայմաններից, որոնց շրջանակում դրանք իրականացվում են։ Այդ համատեքստում Երևանի դիրքավորումը կարող է լինել թե ավելի սահմանափակ, թե ավելի ակտիվ կախված բանակցային եւ քաղաքական գործոններից։ Այսպիսով ձևավորվում է հետևյալ տրամաբանությունը. եթե չկա TRIP, ապա դժվար է պատկերացնել հայ-ադրբեջանական խաղաղության եւ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման առաջընթացը։ Իսկ եթե TRIP-ը չիրականացվի, ապա մեծանում է այլընտրանքային ավելի ռիսկային սցենարների հավանականությունը։ Այլընտրանքների բացակայությունը Հայաստանի իշխանության արտաքին քաղաքական հաշվարկների հերթական տապալումն է։ Ստացվում է, TRIP-ը միայն տրանսպորտային կամ տնտեսական նախաձեռնություն չէ, այն վերածվում է Հարավային Կովկասի նոր աշխարհաքաղաքական դասավորության, որտեղ ձևավորվում են ազդեցության նոր կենտրոններ եւ վերաիմաստավորվում են տարածաշրջանի երկրների դերերը։ Նեմեսիսն ընդամենը պատժիչ գործողության, ատրճանակների ու ռումբերի կիրառության ասպարեզ չէր, այլ քաղաքական, հասարակական նախաձեռնություն գրագետ կառուցված քարոզարշավով։ Նեմեսիսը պատգամ է հայրենիքը սեփական անձից ու կյանքից վերդասելու, երբեք չմոռանալու, չներելու հայի արժանապատվությունը ոտնակոխ անելու արարքը, չներել երբեք ու չներել ոչ ոքի։ Դուք դիտեք Ամրոց հիմնադրամի պատրաստած ֆիլմաշարի 10-րդ մասը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 21-ին է։ Կան դատեր, որոնց վճիռը չպետք է վստահել դատարաններին։
Սողոմոն Թեհրերյան։ Հայաստանի առաջին հանրապետության անկումը 1921 թվականի դեկտեմբերին ամենևին խոչընդոտ չդարձավ Նեմեսիս ծրագրի շարունակականության համար։ Թեև ազգային անկախ պետության լուծարման փաստը մեծապես սահմանափակեց Նեմեսիսի ներուժն ու ռեսուրսները, այնուամենայնիվ այդ ծրագրի ակունքներում կանգնած հայ հեղափոխական դաշնակցությունը, լինելով վաղուց կայացած քաղաքական հզոր կազմակերպություն եւ տիրապետելով աշխարհի տարբեր անկյուններում կուսակցական կառույցների, չդադարեցրեց մեծ եղեռնը կազմակերպած գլխավոր դահիճների հետապնդումը։ Նեմեսիս ծրագրի իրագործումը հայ վերժառուների համար արդարությունը հաստատելու փորձ էր, ազգային արժանապատվությունը վերականգնելու պահանջ, մի ամբողջ ազգի ողբերգության վրա քաղաքակիրթ կոչվող աշխարհի ուշադրությունը գրավելու միջոց, վերջապես հազարավոր հայ որբերի դալուկ աչքերի մեջ ուղիղ նայելու վաստակած իրավունք։ Արդյունքում նեմեսիսական երիտասարդների նվիրվածության եւ գործի դրած գերմարտկային ջանքերի շնորհիվ հնարավոր եղավ աշխարհի տարբեր վայրերում հայտնաբերել եւ ոչնչացնել ցեղասպան Օսմանյան Թուրքիայի եւ Մուսաֆաթական Ադրբեջանի գլխավոր պարագլուխներին թվով 9 հոգի։ Բացի այդ, Նեմեսիս ծրագրի շրջանակներում կամ դրա արդյունքների անմիջական ազդեցությամբ պայմանավորված հայ վրիժառուները մահվան դատավճիռ իրականացրին շուրջ 300 հայ դավաճանների ու մատնիչների նկատմամբ։ Սակայն այդ ամենի հետ մեկտեղ Նեմեսիսը լոկ պատժիչ օպերացիա չէր, միայն ատրճանակների ու ռումբերի կիրառության ասպարեզ չէր, այլ քաղաքական հասարակական նշանակություն ունեցող նախաձեռնություն գրագետ կառուցված քարոզչական արշավով, ինչպես նաև փայլուն կազմակերպած իրավական պաշտպանությամբ, որ երաշխավորել էր իր վրիժառուների հաջող ապահովագրումը միջազգային հետապնդումներից։ Օրինակը Սողոմոն Թեհրերյանի եւ Միսակ Թորլաքյանի դատավարություններն էին, որոնց արդյունքները վրիժառուներին ապահովեցին ազատություն, իսկ վրեժխնդրության զոհերին խարանեցին հավերժական անարգանքով։ Համաշխարհային պատմությանը մանավանդ 20-21-րդ դարերի հատվածում ծանոթ են մեծ թվով հատուկ օպերացիաներ, այդ թվում եւ վրիժառության կազմակերպած հզոր տերությունների գաղտնի ծառայությունների կողմից։ Եվ այնուհանդերձ անհերքելի է այն փաստը, որ բացառապես հայ երիտասարդության խանդավառության ու նվիրվածության շնորհիվ ազգի մեծ մասի բնաջնջման եւ պետականության կորստի պայմաններում հնարավոր եղավ կազմակերպել թե ծավալով եւ թե արդյունքներով նախադեպը չունեցող փայլուն գործողություն։ Նեմեսիսը մինչ օրս մնում է իր տեսակի մեջ չգերազանցված օպերացիա, որի արդյունքում չտուժեց եւ ոչ մի կողմնակի անձ ու անցորդ, որ եւ ոչ մի անդամ ինքը չտուժեց բուն գործողությունների ընթացքում եւ որը հաջողեց հաղթականորեն կատարել իր սրբազան ուխտը, շրջանցելով ռուսական ՉԿ-ի, թուրքական գաղտնի ոստիկանության, իտալական, գերմանական, ֆրանսիական հատուկ ծառայությունների դրված խոչընդոտները իր ճանապարհին։ Շատ երկրների հետախուզական ծառայություններ կուզեին իրենց շարքերում տեսնել Արշավի Շիրակյանի, Արամ Երկանյանի, Շահան Նաթալու, Արտաշես Գևորգյանի, Հրաչ Փափազյանի եւ Նեմեսիսի մյուս տասնյակ անդամների պես երիտասարդների, ու նման առաջարկություններ նրանցից ոմանք ստացել են։ Սակայն մերժել են նախընտրելով նույնիսկ մեռնել, բայց ստվեր չգցել իրենց սրբազան առաքելության վրա։ Քանզի այդ առաքելությունը պիտի անբասիր ակունք մնար հետագա սերունդների համար, որպեսզի սներ նրանց պատվասիրությունը, ուսուցաներ նրանց հայրենիքը սեփական անձից ու կյանքից առավել արժևորելու դասը, պատգամեր երբեք չմոռանալ ու երբեք չներել ազգային արժանապատվությունը ոտնակոխանելու արարքը, չներել երբեք եւ չներել ոչ ոքի։ Եվ ուրեմն Նեմեսիսի սրբազան ուխտը հարատև է ժամանակի մեջ։ Այն կնքվել է հեռավոր 1919 թվականի աշնանը Երևանյան գաղտնի ժողովում ու մինչ օրս չի չեղարկվել։ Քրիստոնյաների Աստվածը երբեք չի դատապարտի հայերին, եթե նրանք Եվրոպայի կողմից մղվելով անելանելիության հանկարծ մտադրվեն վրեժխնդիր լինել բոլորից, նույնիսկ մի սպանիր պատվիրանի գնով։ Եթե հայերի նկատմամբ չդրսևորվի արդարություն, հայերն ազգովի իրավունք ունեն չենթարկվել եւ ոչ մի օրենքի։ Կարդինալ Դեզիրե Ֆելիսիան Ֆրանսուଆ Ժոզեֆ Մերսիե, Մեխերենի arczepiskopos եւ Բելգիայի պրիմաս։